Բարի առավոտ աղջիկներս, բարի գալուստ նոր վլոգ։ Այս գեղեցիկ տեսարանից սկսում ենք մեր այսօրվա վլոգը։ Ես ինձ տրամադրում եմ, որպեսզի ամեն օր վլոգ նկարահանեմ, տեսնեմ ինչպես կստացվի։ Հիմա եկել ենք հավերի բուն, որպեսզի աքլորներին այսօր ասենք հաջողություն։ Այսօր 8 հատ աքլոր եմ ուզում Գյորգին մորթի։ Մորթելը որ նայել, գլուխը կտրի, որովհետև աքլորները շատ-շատ են, իսկ հավերը շատ քիչ։ Հիմա Գյորգին կգա, մինչև իմ հավերը դուրս գան, հարևանի հավերը արդեն օգտվում են մեր բերքու բարիքից։ Ամբողջ օրը մեր հողամասում են, նայեք, գալիս, գնում են։ Իսկ մերոնք են կողմ չեն գնում։ Ինչ ուզում ես արա, ոնց ուզում ես արա, մեր հավերը հարևանի հայաց չեն գնում, իսկ իրանցը ամբողջ օրը մեր բակում են։ Ի զարմանս ինձ, Էրիկ ուզում ա գա տեսնի, ոնց ա պապան աքլորին մորթում, որ նոր էինք տեղափոխվել ստեղ, ինքը շատ ծանր էր տանում այդ հավ մորթելը, աքլոր մորթելը, խոզ մորթելը, կով մորթելը, չէր սիրում, լացում էր, գոռում էր, հենց ասում են պետք ա մորթեն, իրա մոտ արդեն էսպես պանիկա էր սկսվում։ Իսկ հիմա արդեն ոնց որ մեծացել ա, դասի ա գնում, ուսումնասիրում ա, որ պետք ա մորթեն, վաճառեն, գումար վաստակեն, օգնեն զինվորներին, այդ դասերը ամբողջը անցնում ա ու արդեն ինքն էլ ա ուզում մասնակից լինի, էլի, սովորում ա։ Կլուբնիկները ուզում եմ, նայեք ինչքան ա շատացել, քախանեմ, թարմացնեմ, որ ակուրատնի լինի, էլի, էս խոտը կերել ա։ Այսօրվա պլաններում, երեկվա վլոգում ասեցի, պետք ա մաքրեմ այս հատվածը, այսօր ոնց է լինի, պետք ա սկսեմ, որ վերջացնեմ, եթե չեմ սկսում, այդպես է մնում ա, չի էլ վերջանում։ Արսենս էլ պիժամ։ Հա ջան։ Եկար նայես։ Դե լավ, մտեք պապա, այդ աքլորին բռնեք։ Լտեն, այ ջան, այդ կուրտկով չգնաս, այդ դպրոցի կուրտկեն ա։ Սաղ կեղտ կեղնի։ Էս ա պապան կբերիս։ Տուր։ Տուր, պապային գնա օգնի։ Դու էլ ես ուզում։ Է, դու ես ուզում, Էրիկ ջան, վիզը կտրես։ Դու ես ուզում։ Այդ ազիզ ջան, խաղալիք չի, զգուշ։ Տապուր։ Այ այդ հին աքլորին է մորթի, Գյորգ։ Հա։ Թե էդի լավն ա։ Կարող ա էդի լավն ա։ Թե էդի թողանք։ Այ, այ, այդ դեղինին եմ ասում, թողաս, հա։ Ну всё. Тебе хана, петух. Նայ, ջուլբազին։ Петух. Прощай, петух. Հələ նայեք, ոնց ա թռնում վերև։ Թևերը պետք է կտրեմ։ 10 հատ աքլոր կա, Աստված ջան, այսքանը ոնց էլ առել ենք առանց իմանալու։ Էս մեկը հավ ա, էս մեկը հավ ա։ Աքլորի են կատարները, որ երկար ա, իրանք են։ Это будет, вот это. Որ մեկը, բալե։ Սաղի պետք ա մորթենք, շատ ա։ Это и курицу? Չէ, հավերին չէ, մենակ աքլորներին։ Мама, Հա։ это, вот я тебе это пою песенку. Մտենամ ձուին ածե, հա։ Ձուն վերցնեմ, որպեսզի չջարդեն։ Թե չէ, սա Գյորգին։ Լա դուռը փակի, որ չփախնի, Արսեն, գնա դուռը փակի։ Ատե մի տեղ դի։ Տնեմ ըստե չթռնի։ Էն հավը նստած ա։ Այստեղ իրանց համար երեկ Աքսանաստանից խոտ եմ բերել։ Սես։ Լավ էլ ուտում են, թարմ է։ Папа, радостный побежал։ Ոնց է պոյոված տղաս։ Առաջ լացում էր, գոռում էր, վայ, չէ, չի կարելի։ Ուժը մեծացել է։ Տղես է պիժամայով ա եկել։ Это не умерли. И курицы тоже. Հա, 7 տարեկան եմ, 6 տարեկան եմ, 5 տարեկան եմ, լացում էր, ասում էր, չի կարելի, չմորթեք, ես ձեզ չեմ թողնի, կամերա կդնեմ, հիշում ես։ Հիմա արդեն մեծացել է, դասերը որ անցնում է, окружающий миром ամեն ինչ սովորում են։ Արդեն իր համար Чуть позже, вот когда ты хотела спать, тогда резала, чтобы ты не видел. Բադերին, հա, Էրիկին քնացնում ենք, նոր մորթում ենք, որ Էրիկը չտենա, թե չէ Էրիկը որ տենար, մեր հետ կռիվ կաներ։ Մենք էլ չենք ջոգում, հավա թե։ Ջան։ Հա, էդի ակլորա։ Էդի ակլորա։ Իրանց վերացնենք, որ հավ բերեմ։ Այսքան կեր են ուտում աննպատակ։ Բռնի։ Я просто хотела прогонять всех, чтобы папа это взял. Հələ դու եկալ։ Բռնի, մեկին բռնի։ Էդ մեկին չէ, էդի պետք է դրան պահենք ստեղից։ Էս սերին բան չի, խորոշ չի թե հավա։ Չէ, հավա։ Խարագորա, тоже ակոր, արա։ Հավա։ Ի՞նչն է հավ էդի։ Ինի հավ չի։ Գյորգի, հավա ինի։ Թռավ, տեսար։ Просто я хотела ударить, чтобы он упал. Միակ լորի պատմություն են, միակ լորը փախավ, կաշին փրկավ, սպասեք գնամ հետ բերեմ։ Ջուլբազ, մի մտի տեղ։ Մոշի թփերն։ Էրիկն ա բռնել, Էրիկը։ Կյանքը գյուղում այսպես է, աղջիկներ ջան։ Հավ, խոս, կով, վերջում վայելում ես աշխատանքիդ արդյունքը, էսի մեր ամենամեծ աքլորն է։ Ջուրը հիմա եռացրել եմ, որպեսզի բերեմ ու սկսեմ մաքրել։ Սկզբից կհանեմ ես իրա փետուրները, հետո նոր արդեն փորմորը կբացենք։ Այսպես անեմ, որ հարմար լինի, էլի, որ բոլորն էլ ջուր լինի։ Էս ամենափոքր աքլորն է, նու փոքր չի, լավ է, լավ են։ Սենց հանենք ու անցնենք գործի։ Այստեղ մեր կովի ինչ խաշածուն է, հա, մեր մյուս ցուլին էլ տարան, այս ոտերն ա մնացել մեզ, այս անգամ ցուլից մեզ մնաց ոտերը, էլի պոչը ու էսի։ Ամբողջը տանում են, մի գրամ ինչա չեն թողնում։ Եթե ասես էլ թողեք, չեն տանի։ Լեն ճնդիր ոտեր ունի։ Կգաք խաշ ուտելու, աղջիկեք ջան։ Իսկ իմ ճուտիկներն են, 8 հատ, 42 հատ զու դրեցի, 44 հատ, 8 հատը դուրս եկավ։ Շատ լավն են ու լժկան են մեծացել։ Մտեմ ես ձեզ։ Գեորգին ասում է, կեսը էլի աքլորը։ Մեզ մենակ աքլոր ա գալի, հավ չի գալի, աղջիկեք ջան, ինչից ա չգիտեմ։ Հիմա արդեն լավ բոյովացել են, պետք է արդեն ուրիշ կեր առնեմ։ Էսի ստարտն ա, հա, ստարտն ա, ռոստ ու ֆինիշ։ Դե իրանք հավ են, հա տենց չեմ տալու, արդեն մի քիչ որ մեծացան, ցոր են կուտեն։ Հիմա սենց հատուկ կերեր եմ տալիս։ Կարճ մեր հավերի մասին։ Ամեն անեմ դուրս արել, մի հատ գցեմ ու գամ։ Սպասեք, գալիս եմ։ Տեղ չգնաք։ Ես եկա, աղջիկեք ջան, ստեղ 30 կիլո սոխ ենք առել։ Նայեք։ Հիմա պետք է իջացնենք նկուղ։ Այս Կամ այստեղ թողանք, որ անդադ չգնամ այնտեղ կամ, այնտեղ մենակ կարտոֆիլն է։ Հիմա, քանի որ սեղանի վրա տոկեր կա, դժվար կլինի այսօր աքլոր մաքրելը։ Բացեք եռացրածը բերեմ։ Այ մամա ջան, անենց հետո քայս ջուրը եռացրած։ Բայց դե դա մեզ չի խանգարում, որպեսզի գործ անենք, աղջիկեք ջան։ Ահա, եռացրած ջուրը լցրեցինք, կատուն ունենք ստեղ, ոնց սեղմեմ, որ շատ տաք է, ինչով սեղմեմ։ Ըմբուրները սուզվեն ջրի մեջ։ Ոյ, մի 2-3 րոպե մնա, մի պղինձեր կա, գնամ էդ էլ բերեմ գամ, որ հեշտ մաքրվի։ Հետո մնացածը։ Աղջիկներս։ Այ հիմա արդեն անցնում ենք գործի։ Ընդամենը 2-3 րոպեն բավական է, որպեսզի կաշին։ Ոյ, ձեռներս չվառեմ։ Всё։ Ոստեղ ունես խառնոսող, որ կողմը նայում եմ գործը։ Մեր Աննա ջան, քո գործերը չի, մեր գործերը չի վերջանում, աղջիկեք ջան։ Սեփական տան գործը երբեք չի վերջանում, հատկապես որ անասնապահությունով էլ ես զբաղվում։ Չբացես, Էլինա։ Մամա։ Ջան։ Ջան, ջան։ Այ ճուտիկներին այ, այ։ Չեն ջղայնացել, բան ես։ Ասում եմ դուռը չբացես, այդ ապշկեկը հակի։ Հա, դու։ Հա, ջան։ Մի հատ մեծ ցելոֆան բերեմ, որ այս բմբուլները լցնեմ մեջը։ Նա ինչ լավն է, հլա հաշվի, 1, հաշվի հլա, 1, 2, 3, ես մեր գաղտնի սենյակն է, որ դուք երբեք այստեղ չեք եկել։ 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, молодец։ Մեկ այս սենյակ չեք եկել, մեկ էլ Աննան սենյակ չեք գնացել։ Հա։ Ո՞վ է անում։ Քանի դեռ ջուրս տաք-տաք, հա, սպասեք իրանց հանեմ, արդեն բավականին երկար մնացին, կաշին։ Հեռու, հեռու շատ տաք է, բան ես, հեռու գնա, վտանգավոր է։ Հա։ Հեռու, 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 տաք, տաք հա։ Որպեսզի հովանա, ու նոր անցնենք գործի։ Ի՞նչն ա թափել։ Գցեց աղջկեք ջանը, գրուպաներ որպեսզի վաճառեն։ Մի երկու երեք հոգի գրեցին ինչ արժե, դե գինն էլ եմ հետը գրում։ Մեկ էլ քանի ամսական են, ասեցի, որ 4-ից 5 ամսական աքլորներ են։ Հետո որ ինձ դեռ չեկան, չհետաքրքրվեցին, հանեցի, ասի ավելի լավ է, մաքրեմ, գնամ մառազիլին, բուժանա, մնոնա, խաշլամայա, երեխեքը պակաս չեն ուտի։ Պետք է էժան ծախեմ, հետո թանկարնեմ Զանգեմ, ավելի լավ է։ Պատրաստի տանը լինի, ինչ կասեք։ Մեծ տարիքով էլ է, էլի։ Բայց ինքը լավն էր, ուղղակի շատ մեծ էր արդեն։ Մե ինչ եկել ենք տեսնում, այդ անգամ, այդ առաջի անգամն ենք առել։ Արդեն 2-3 տարեկան է, էլի։ Չգիտեմ, հաղա է մեծ ու փուճուր կա, թե չկա։ Դա քազիշ ջան, հա, թող Հովանա, որ սիրում մաքրեք։ Հովանա, այո, հլասա այո, այո։ Դե թող, թող սիրուն ուտեն ճուտիկները իրանց կերը։ Ջուրն է պտի փոխեմ ճուտիկ, չէ, ջուրն է։ Այսօր լավն է ճուտիկը։ Որ կյանք ջան։ Ստեղ ենք անում հարմարը սեղանի։ Դե ինչ աղջիկեր ջան, անցնեմ գործի ընթացքում նորից կմիանամ ձեզ։ Խոսալով գործ անեմ, ոնց կուզեք։ Սպասեք, մի հատ գնամ ձեռներս լվամ, մազերս ընտիր կապեմ։ Այն ջուն բաս։ Ձեռներս լվացի, դրսում կընդունենք։ Մազերս քանի որ լվացած ա, թացը ո՞րն ա, սենց լվանում եմ, խոնավ, շատ տենց թաց չէ, էլի կապում եմ, ինքը լոկոններ ա դառնում։ Մի հատ էլ պաշտամոք եփեմ։ Աղջիկներ ջան, մաքրեցինք ես ու Աննան։ 8 հատ էր, մինչև Աննան 2 հատը մաքրեց, 6 հատը մաքրեց, եկել ասում էլ չկա։ Ասեմ չէ, ասում է դրա հաշվի քանի հատ ա, հաշվեց 8 հատ։ Ասում է այդ ո՞նց է տենց արագ-արագ 6-ը մաքրիր չջոկի։ Լիքն ա։ Հիմա այդ վրայի մազմզիկներն է խանձվի ու նոր արդեն փորը կբացենք, կմաքրենք ու կտեղավորենք աղջիկներ ջան։ Ինչ լավ ա, չէ՞, ճտճտը։ Ինքը որ տաքանում ա, անջատվում ա։ Չէ, օդը չերիկից անջատվում ա։ Հա։ Լավ ա արդեն, հա։ Այ այդ բռնած այդ բուդն է լավ մաքրի, այ այդ է։ Աղջիկներս բոլոր հաբերը մաքրեցինք, վերջացրեցինք, հիմա կտրատում եմ, մասերի եմ բաժանում։ Էսի մեր ամեն առաջի մաքրորն ա եղել։ Հա։ Ինչ է կկտրես։ Հավերը պրծնում եմ։ Պրծել եմ արդեն։ Уже всё, կտրտում եմ։ Նայեք, հա։ 3 հատ ա մնացել, սա կտրեմ, մի հատ լավ լվանամ ու արդեն մեր բակում Խորենը կովի ոտերն ա մաքրում, այդ Գյորգին փորն ա մաքրում, սեղանն է կտրտում, Աննան հաց ա սարքում, ամբողջ նրանք զբաղված ենք աղջիկները։ Ամենքս մի անկյուն ենք էլ զբաղացրել այսօր։ Կտրեմ երեխեքին պետք ա լողացնեմ, առավոտ էլի կդասի ա։ Այս մեկը շատ ձիգ ա։ Մի անգամից խաղերը բացում եմ ու կտրում։ Միսը շոկոլադ ա, երեխեք ջան, հալա նայեք։ Ինչ ան տիրո։ Ամենալավը հին, որ ամեն ինչ կրանտի տակ ես անում, դրսում հոսող ջրի տակ, մաքուր, փայլուն։ Ու վերևից գալիս ա, դու գործը տանում ես։ Երազանքներիցս մեկն է եղել։ Այդ առաջ մի հատ աղջիկ կար, այլազգի էին, կարծեմ, չինուհի էր, ինչ էր, չգիտեմ, որ դրսում հավ էին մորթում, մաքրում, անձում, կտրում, խաշլամա եփում, տենց դեռ ես վլոգերությունով չէի զբաղվում, ամբողջ օրը իրանց էի նայում։ Հիմա այսօր այդ ամենը, որ ես եմ անում, հիշում եմ, թե ես ոնց էի հիացած այդ աղջիկեքին նայում, սարքում ուտում էին, հենց այդպես նկարահանելով։ Համ մաքրում էին, համ կրակ էին վառում։ Հիմա ես էլ մաքրում եմ, հեսա խաշլամա կեփեմ։ Մոռացա, Գեորգին ասեմ խանութից լոլիկ ու պղպեղ բերել։ Էդխիալացը։ Կա։ Էսա է կա, էս մեկը մասնատեմ ու կամ։ Սոֆյան խիալացը։ Խորեն այնտեղ ա կործանում, Գեորգին էլ այնտեղ։ Ահա, աղջիկեք ջան, էս կովի ոտերն ա, էս հավերն ա, ակրոր էլի, ոչ թե հավը ստեղ է, փորն ա։ Ով լողանա։ Ով լողանա։ Էրիկը։ Արսենին լողացրեցի տարա, որպեսզի արդեն Արսենը քնի։ Հիմա ուզում եմ իրան լողացնեմ, ասում եմ, մամա, ինձ մի լողացրու, Էրիկին լողացրու։ Էրիկը արդեն մեծ տղա է, այնքան իրան ա լողանում, մաման չի լողացնում։ Հա։ Չէ, Էլինան լողանա։ Ջան։ Էլինան էս իրա սիրուն խուճուճները լվանա, հա, սիրուն, մաքուր, նայեք սենց անում։ Հա։ Դու արդեն մեծ աղջիկ ես։ Էրիկին կանչենք։ Չես ուզում լողանաս։ Դե մի լոցի, չես լողանա։ Գնացինք, հաջող ձեզ։ Մամա։ Դասա ապրես։ Մամա։ Անուշ։ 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 Հələ խոճուշներին նայեք։ Հələ խոճուշներին նայեք։ Նայեք ինչ երկար է։ Անուշ։ Դե ինչ պիտի ասես մամային։ Ինչ ես ուզում։ Անուշ։ Ասա ապրես։ Ջան։ Չի ուզում լողանա, բալես։ Ջրից վախում է։ Ձեր երեխեքն էլ են ջրից վախում, թե չէ։ Ես էլ ինայն կյանքի գնով եմ լողացնում։ Բայց լողացնում եմ։ Բաղնիք է Անուշ։ Աղջիկեք ջան, լույսը անջատվել է, բայց այսպես արդեն երևում է մեր աքլորը, ինչ իղոտ է։ Բանել ես գցել մեջը։ Ինչ լավ էփել է։ Հա, հələ նայեք։ Молодец։ Վաու։ Հիմա եղել այդ ենք կենում, էլի վիդեո ենք կենում։ Չէ, տնական հավնա։ Ավետ մորտը։ Հա, կորեն սա մորտը։ Կորի տենացի Սա լույսը վառեմ, մի հատ էլ վառած ցույց կտամ։ Շատ ընտիր է, աղջիկեք ջան։ Ինչ ասիր։ Բարև ձեզ։ Հələ մի հատ է ասա։ Ասա բարև ձեզ։ Դե ասա։ Она не хочет повторить. Ոսկորը հանի, կուլ չտաս։ Ոսկորը մամային։ Ատամը չջարդես։ Համով է։ Սաղ կերար։ Да? Молодец։ Դե կեր։ Համով է։ Նայեք ոնց է ձեռով հատիկ-հատիկ ուտում։ Մատներով է ուտում միսը։ Սենց պուճուր, պուճուր պոկում ուտում է։ Դեռ են մատների։ Աղջիկներս հաց կերանք վերջացրեցինք, հիմա գնում ենք Աքսանանց տուն։ Գնանք կոֆեն խմենք ու հետ գանք։ Դուք եք հաց կերել, ես չեմ կերել։ Դե ես իմ մասին է խոսքը։ Ես Աննան Խորենը։ Անենց համով էր աղջիկեք ջան աքլորը, էլ դու սուս։ Եթե չեք փորձել, հա? Մորթողին էլ չենք ասել ապրես, մաքրողին էլ չենք ասել ապրես, ուտողին էլ չենք ասել։ Այնպես որ Գյորգի ջան, շնորհակալություն։ Այսօր բայց մորթողը տղես էր։ Այդ չեք կերել, ես առաջ անգամ եմ կերել աքլոր։ Ես ընդհանրապես աքլոր չեմ կերել, բադ եմ կերել, հավ եմ կերել, բայց ոչ աքլոր։ Բայց ինչ իմանաս խանութի հավերը, բաները։ Աքլոր են թե չէ։ Ամեն դեպքում հավի տեղ են կերել էլի, տնական հավ։ Աքլոր չեն կերել։ Հիմա կերանք շատ համով էր, կփորձեք, դուք էլ կհամոզվեք։ Գնացեք ձեր աքլորների մորթ եք սմա։ Կփորձեք ու կտեսնեք, որ ընտիր համով խաշլամա է լինում։ Այո, եթե շատ աքլոր ունեք, մեկի վիզը կտրեք ու համը տեսեք, տեսեք ինչ ընտիր է։ Հետևորդներ, ձեր աքլորների։ Ձեր աքլորների վզերը կտրեք։ Ընտիր միս է, շոկոլադ, անենց յուղոտ էր, տեսար յուղը։ Հա, նկարը հանեցի, տեսար, ոչ չտեսար։ Եթե լավ ես պահում ապրանքը, ջանասիրաբար, ընտիր բերք ես ստանում։ Կլինի դա աքլորի, կլինի դա հողամասի, որտեղի ուզում է որ լինի։ Եթե իհարկե կարկուտը չգա ջարդի։ Հա, դուռը լա չի դրե։ Աքսանոչկաս։ Պամիդոր ա հավաքել։ Չէ, շատ զգուշ են գնալու։ Հանկարծ չտրորենք։ Ну да. Աղջիկեք ջան, նոր խաղ ենք խաղում։ Ոնց անենք, որ երեխեքը երևան։ Ահա, երևացին։ Հիմա խաղ ենք խաղում։ Ինչ խաղ ենք խաղում։ Էսա ես ձեզ կասեմ ինչ խաղ ենք խաղում, խելով նստում եք։ Էլինա, էդ որտեղ ես նստել բալես։ Это бумага։ Հուսով եմ երևում են, հա։ Մարիա ջան, շորդ սիրուն դզի բալես, այ տենց։ Էլինա, թղթերը տալիս ենք ապերին քուրիկին։ А зачем нам это? Сейчас, էսա կասում։ Ամեն մեկիդ մի հատ։ 1, 2, 3։ Էլինա, դու էլ ես ուզում? Ան, դե գնան դե, Ահա, գնա է Մարիայի կողքը։ Մարիայի կողքը։ Այստեղ, այստեղ։ Էլիկ նյուխայ։ Այստեղ։ Սիրուն անուշ հոտ ա գալի, այստեղ նստի։ Սպասեք, ջուր եմ բերեմ գամ, տեղ չգնանք։ Ջուր։ Հասեկեցի ջուր ապր։ Ջուր ենք բերում գամ, սպասեք։ Ստեղ ջուր չկա, չէ, չէ։ Элик, почему у нас воды нужен? Тимур, это не знаю, мама говорит так. Да? Иди. Походу, что-то так делал. А зачем нам вода? Тимур. Այստեղ լիքը բակալով ջուր կա։ Տվեք ինձ։ Ահա։ Հիմա Это պետք է շատ զգուշորեն վերցրու։ Это Ես ջուրը դնում եմ այստեղ, դու շատ զգուշ, օй, փոխվեց։ Ինքը առանձնանում է, հա։ Լավ, դες են սիրուն, քաշի քեզ, էդ տուր ինձ, տուր ինձ, թուղթը ակուրատնի, քաշի քեզ, որ բաժակի ջուրը չթափվի։ Ահա։ Դե քաշի, սիրուն քաշի։ Քաշի քեզ։ Ահա։ Դու բերես։ Դու նայած։ Հա, էս ա կբերեմ։ А если выслать, вот там где։ Ահա, սիրուն, կամաց քաշի, որ չփոխվի, ակուրատնի, ջուրն էլ չթափվի։ Հենց սաղ քաշեցիր քեզ, մալադեց։ Մամա։ Տենում ես։ Ահա։ Դու բերես։ Հեսա ջուրը բերել եմ արդեն։ Ապրի Էրիկը, մալադեց։ Հիմա Արսենն ա։ Չէ, արդեն ընդ քաշած կա, բալես, են թուղթը արդեն քաշած ա։ Մամա։ Это։ Մամա, մամ։ Էհե։ Խմեմ։ Խմես։ Բա Արսենն է քաշի, մի խմի, դու գնա այնտեղ կուխնյան, խմի, արի։ Հիմա հերթը Արսենինն ա, հետո Մարիայինն ա, հետո հերթով քաշում ենք։ Մամա։ Երևում ա, աղջիկեր ջան, պտի որ երևա, հերիք Արսեն, այդքանը հերիք ա։ Հիմա կամաց քաշում ես, բալես, կամաց քաշի քեզ։ Ահա, կամաց քաշի, կամաց, կամաց, կամաց։ Կամաց, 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 չթափվի, ակուրատնի։ Էսա պոկվեց, կրվում ես։ Կամաց, կամաց, կամաց։ Արդեն պոկվել ա, չէ, տարար, մալադեց։ Нет, Арсен не молодец. Արսենը հանեց, մալադեց։ Դե ջուրը տուր, հիմա Մարիան ա տանում։ Հիմա Մարիայի հերթն ա։ Շատ կամաց եք անում, որը շատ գովելի ա, շատ ակուրատնի եք քաշում, ապրեք։ Ահա, վայ Մարիա, այդքանը մնաց։ Կամաց, շատ ակուրատնի։ Մամա, մեր դուց են Вот такие. Մամա, Մալադեց, Մարիան կրեց, հա ջան։ Կոկոշը կրեց։ Տարավ էլի, ջուրը չթափվեց, բաժակն է, ջուրն է, Էլինա, սպասի, սպասի։ Ահա, հիմա Էլինան ա քաշում։ Ծափ տանք Մարիային։ Նայք, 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 ահա։ Ապրի Էլինան, ապրի։ Ահա, մալադեց Էլինային, ապրի Էլինան, ապրի Էլինան, մի քիչ էլ, մի քիչ էլ, մի քիչ էլ, ապրի։ Խմի։ Խմի։ Մամա, մամա։ Հա։ Давайте это, а давайте это еще что-то другое անենք։ Ինչ մտածենք, ասա անենք։ Շատ գիտեմ։ Դե մտածի։ Մի բան ասա անենք։ Խաղանք։ Ну да, ну что-то другое. Да. Давай։ Արսենն եկավ։ Ապրես բալ։ Մենք ու գցում ենք ափսեի մեջ։ Գցեցինք, հիմա ում ձեռը կա։ Ահա, երկուսով գցենք, տենանք ում կընկնի։ Կապույտը Արսենինն է, Ռոզմին Մարիային է։ Да нет, это не так. Да ты, блин. Ահա, նայեք, լա, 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 խուճիչներին նայեք։ Ուրա, молодец, ստացվեց։ Молодец, Մարիային, Արսենին, Էրիկին, ապրեք։ Мама, мама. Հաճ